Բարի առավոտ, սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ հռչակավոր Սանայինի վանական համալիրից, որը դեռևս 10 օր դարում կառուցել է տրդատ ճարտարապետը Խոսրովանոց Բագրատունի Թագուհու պատվերով։ Այն համարվել է եւ համարվում է հայոց ճարտարապետության գլուխգործոցներից մեկը։ Եղել է հայոց ճարտարապետական, մշակութային եւ նախ եւ առաջ հոգեվոր կենտրոններից մեկը։ Եվ պատահական չէ, սիրելի ժողովուրդ, որ Սանահին այսօր պաշտպանվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից։ Մեր արժեքները, մեր ավանդական արժեքները պաշտպանվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից, սակայն այս ամիսները ցույց տվեցին, որ այդ արժեքները ունեն ավելի քան պաշտպանության կարիք եւ հայց այսօր։ Այս 7 ամիսների ընթացքում մենք ակնհայտ եղանք բղծության, համասեռամոլության, աղանդավորության քարոզի։ Մենք ակնհայտ եղանք վեհարանի գրավման փորձերի, վիապարի նկատմամբ հարցակումների, շուրնուխում համասեռամոլների երթերի, համասեռամոլների կողմից ոստիկանության բաժնի գրավման կամ լեկտի պահվածքի փորձերի, եւ ամենակարևորը եւ ամենատգեղը եւ ամենամտահոգիչը կառավարության լռությունն է այս ամենում։ Ավելին, վեհարանի գրավողներից մեկը կամ վեհարանի վրա կամ վիապարի վրա միտիկներ կազմակերպողներից մեկը նշանակում է պաշտոնի։ Ես այս ամենը մտահոգիչ է։ Մտահոգիչ է, եւ Բոլտոնը գալիս է Հայաստան, ասում է, որ հայ ժողովուրդը, Հայաստանը պետք է վերանայի կամ ազատվի պատմական կաղապարներից, իսկ ըստ իս այդ պատմական կաղապարները մեր ավանդական արժեքներն են, մեր ավանդական ընտանիքն է, մեր հայ եկեղեցին է, մեր դաշնակցային հարաբերությունն են, միգուցե ցեղասպանության ճանաչումն է եւ Արցախյան հարցը եւ կառավարությունից 0 արձագանք։ 0։ Ես ներկայացել եմ 2 օրենսդրական նախաձեռնություն, մեկը երեխաների պաշտպանության մասին օրենքում, որպեսզի օրենքով թույլ չտանք թմրանյութերի, թմրամոլության եւ համասեռամոլության քարոզը, կառավարությունը տալիս է բացասական եզրակացություն։ Ինչու՞։ Գործը հասել է նրան, որ Փաշինյանի կոմունակիստներից մեկը եթերում հարցականի տակ է դնում դպրոցներում աղոտ քանելու անհրաժեշտությունը։ Այսօր դպրոցներում աղոտ քանելն եք, հարցականի տակ դնում, վաղը բանակում եք հարցականի տակ դնելու, ու սենց ու՞ր ենք հասնելու։ Ես Սփյուռքից, Սփյուռքի գաղտոջախներից բազմաթիվ նամակներ ու զանգեր եմ ստացել, որոնք անթույլատրելի են համարում մեր ավանդական ընտանիքի, ավանդական արժեքների նկատմամբ հարցակումները։ Եվ փոխանցել եմ, որ ես փոխանցեմ, որ պետականության բացակայության պայմաններում եկեղեցին ու դպրոցը եւ նախ եւ առաջ աղոթքն են պահել հայ մարդուն հայ։ Այն ինչ որ կատարվում է, դա անթույլատրելի է։ Գործը հասել է նրան, որ սիրո եւ համերաշխության ջատագովները ճակերտավոր, որոնք շատ հեռու են իրական սիրո եւ համերաշխության ուսուցչի խոսքից, որը արվեց դեռևս 20 տարի առաջ, ատելության քարոզ են իրականացնում իրենց քաղաքական օպոնենտներին, ոչ ավել ոչ պակաս հանցավոր բանդա են անվանում։ Այդ քաղաքական ցուտասաններ, այդ քաղաքական խաբեփաներ, դուք այս 7 տասնվա ընթացքում բացի խաբելուց, բացի ցուտ խոսելուց որևէ այլ բան չի կարել։ Այդ ատելության քարոզը ինչքան կարելի է։ Ինձ այսօրվա Հայաստանը հիշեցնում է այն նույնի, որ կատարվում էր 30-ականներին։ Վարչապետը ինչ է ուզում, Հայաստանը սակի 30-ականների Գերմանիան, ուզում ինքը դառնա Հիտլերը ԱԱԾ-ն Գեստապոն, քաղաքական օպոնենտներին ԱԱԾ-ով վախացնելը, դա նույնն էր, երբ որ Հիտլերը 30-ական թվականներին իր օպոնենտներին վախացնում էր Գեստապոյով։ Սա անթույլատրելի է։ Հերիք է, ասելիք չունեք, ուրեմն լռեք։ Հերիք է քաղաքական ընդդիմախոսներին ատելության քարոզ անել։ Ես այսօր ես կիրակի օրով բոլորին իրական սիրո եւ համերաշխության քարոզ եմ անում։ Բոլորին, եւ եւս մեկ անգամ կրկնում եմ, դեկտեմբերի 9-ից հետո կյանքը շարունակվում է։ Իսկ քաղաքական արկածախնդիրները,
քաղաքական խաբեբաները մեր մեջ ուշ թե շուտ տեղ չպետք է ունենան։ Լավ մնացեք։